Հունական Միկոնոս կղզում տեղի ունեցած հայկական հարսանիքի տեսանյութը լայն տարածում է ստանում համացանցում։ Հարսն ու փեսան Արմեն Բադալյանը եւ Դիանա Մելիքսեթյանը հայկական բարձր երաժշտության զուռնայի ու դհոլի ներքո քայլել են ամբողջ կղզով։ Տեղի բնակիչներն ու զբոսաշրջիկները միացել են տոնին, պարել ու լուսանկարվել։ Պայծառ ու աղմկոտ տոնակատարությունն իսկական իրարանցում է առաջացրել փոքրիկ կղզում, իսկ տոնի տեսանյութը արագորեն տարածվում է համացանցում։ Կոնֆեդերացիաների լիգայի փուլի 5-րդ տուրում Նոան 2-1 հաշվով հաղթեց Լեհաստանի գավաթակիր Լեգիային։ Հյուրերից հաշիվը բացեց Միլետա Ռայովիչը, 57-րդ րոպեին էլ պատասխան գնդակը գրանցեց Մաթեուս Այասը։ Հայաստանի չեմպիոնի հաղթական գոլը 84-րդ րոպեին խփեց Նարդին Մուլաֆուսեյովիչը։ Լեգիայից հանդիպմանը մասնակցեց Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Վահան Պիչախչյանը, փոխարինման մտնելով 82-րդ րոպեին։ Նոան Լիգիայի փուլում երկրորդ հաղթանակը տարավ և 8 միավորով բարձրացավ 13-րդ տեղ։